Նախապատվություն հանելը կարծում ենք ճիշտ մոտեցում է մի քանի փաստարկներով։ Առաջինը, որ ամբողջ աշխարհի փորձը փաստում է, որ նախապատվություն գնային նախապատվություն տալով, դա ճիշտ գործիքը չէ, որպեսզի դու տեղական ատարությունը խթանես։ Ընդ որում, այստեղ պետք է հաշվի առնենք այն իրավիճակը, որ մենք նաև ԵԱՏՄ անդամ երկիր ենք, և ԵԱՏՄ պայմանագրական ձևակերպները այնպիսին են, և պարտավորությունները այնպիսին են, որ մենք չենք կարող բացառապես տեղական արտադրողին տալ։ Այս պետք է ընդառնեմ նաև օգտվեն բելարուսական, ղազախական, ղազախ-ղրղսական, որ այդ ծագման ապրանքները ևս օգտվում են այդ 15% առավելությունից, հետևաբար հարց է առաջանում, ինչի ես պետք է նաև այդ 15%-ով ես խթանեմ ներմուծումը։ Շատ ավելի ճիշտ է, որ ես սուղ միջոցները օգտագործեմ նպատակային և առաջարկի քաղաքականության միջոցով, ուղղակի ես փորձեմ այլ ձևով մեր տնտեսվարողների արդյունավետության վրա ազդելով իրենց ավելի դարձնել մրցունակ, և ոչ թե գնային նախապատվություն։ Իսկ ԵԱՏՄ անդամ երկրների, որ երկրներն են, որ ներգրավված են մեր ֆինների համակարգում, կա տոկոսային, տոկոսային որոշակի առումով կա մյուս։ Գիտեք, մեր համակարգը իդենտիֆիկացնում է տնտեսվարող սուբյեկտներին որպես ռեզիդենտության սկզբունքով, հա, այդպես, հա, եւ խնդրում եմ դեպի կամերան, այո, դե հարցը այս տեղից է, ոչինչ, այդ իդենտիֆիկացնում է տնտեսվարող սուբյեկտին իրականում, եւ այդտեղ մենք տեսնում ենք, որ եղել են դեպքեր, որ մասնակցել են ռուսական ռեզիդենտ ընկերությունները, հիմնականում դա ծորենի մատակարարման դեպքում է եղել, եւ եղել է 1-2 բելարուսական ընկերություններ, որոնք եւս մասնակցել են։ Ապրանքախումբը դժվար է իդենտիֆիկացնել, դրանք ներկայացում են ցակման սերտիֆիկատը։ Ի դեպ, այստեղ պետք է նշեմ նաեւ երկրորդ բարդույթը մեր տնտեսվարողների համար, որովհետեւ որպեսզի մենք փաստենք, թե տվյալ ապրանքը որ երկրի ծագումը ունի, ծագումը ապահովվում է ծագման սերտիֆիկատով և արտահանման դեպքում, այսինքն ռուսական, բելարուսական և ղազախական ապրանքները, նրանք ունենում են այսպես փաստեր, փաստաթուղթեր, որոնք որ ծագում ապահովում են, իսկ մեր դեպքում դա միայն արտահանման դեպքում է, դեռ սա ևս տեխնիկական խնդիր է, որ իրականում մեր տնտեսվարողները չեն կարողանում վերջին տարիներին այստեղ շարունակ համակոշող ծավալի համակարգ է կուտակում։ Երկու հարց ունեմ այս կապակցությամբ, ձեր կանխատեսման, գնահատման, ինչքան ժամանակ կշարունակվի նման պատկերը, որ Հայաստանը ստիպված կլինի նման ծավալի, խոշոր ծավալի պատկեր կուտակել, և սպասարկման հետ կապված, մենք գիտենք, որ 10-20 թվականներին այսպես կլինի, եթե չեմ սխալվում, չկարող եք ասել, շնորհակալություն։ Նախ առաջինը, քանի դեռ պետությունը իր հակաբյուջետային քաղաքականության շրջանակներում ունի դիֆիցիտ, ակնհայտ է, որ դիֆիցիտի ծածման աղբյուրները դա պարտքի ներգրավման միջոցով է կատարվում։ Մակրոտեսական ընդունված թեորիա է, եթե քո խնայողությունները ավելի պակաս են, քան թե քո ներդրումները, բնականաբար դու պետք է օգտագործես նաև արտաքին խնայողությունները, որովհետև քո ներքին խնայողությունները չեն բավարարում, որպեսզի դու քո ներդրումները իրականացես։ Սա ընդունված աքսիոմատիկ ճշմարտություն է, այսինքն մենք քանի դեռ մեր խնայողությունները ավելի պակաս կլինեն, քան ներդրման նկատմամբ մեր պահանջները, բնականաբար մենք պետք է պարտք վերցնենք կամ արտաքին խնայողությունները օգտագործենք։ Պարտքը վտանգավոր է թե ոչ, կարծում եմ, որ ոչ, վտանգավոր չի, դրա մասին բազմաթիվ անգամ մենք խոսել ենք, ընդ որում 3 օր առաջ կլոր սեղան քննարկման ժամանակ ես նաև բերեցի հարաբերական ցուցանիշներ։ 6 ցուցանիշներով մենք դեռևս գտնվում ենք նվազ պարտքի բեռ ունեցող երկրների շարքում, հա, դա զուտ ներկա արժեքն է պարտքի արտանման հարաբերությամբ, զուտ ներկա արժեքն է հնայի նկատմամբ, եւ այլ եւ այլ, բոլոր ցուցիչներով, դա նաև հրապարակային է, մեր վեբկայքում կարող եք դուք դա գտնել, մենք գտնվում ենք նվազ պարտքի բեռ ունեցող երկրների շարքում։ Եվ 2020 թվականին, այո, ինչ է լինելու։ Տեսեք, այդտեղ մարման գրաֆիկին 500, այո, 500 միլիոն ամենամեծ խնդիրը դա մեր եվրոպարտատոմսերն են, որոնք որ թողարկվել են 2013 թվականին, եւ պետք է մարվեն 2020 թվականին 500 միլիոնն է, ի լրումն ոչ։ Իրականում ինչ է կատարվում, ամբողջ աշխարհում ընդունված կա բուտմատի կանոն, որ մոտ ընտրվում ես դու քո համար շուկայի ամենալավագույն այն կետը, որը որ պետք է պարտը վերաթողարկել, եւ այդտեղ ասենք այդ պարտը այսպես ասած նետել ավելի հեռու անցյալն, դեպի ավելի հեռու ապագա։
Դա կոչվում է պարտքի կառավարման ռազմավարության մոտեցումն է, որ ամբողջ աշխարհում կա, այնպես չի, որ պարտադրված ես լինում, որ այդ պարտքը ամբողջությամբ մարես։ Հնարավոր է կնայենք մեկ մեր կանխիկ խոսքերին, հնարավոր է 200 միլիոն մենք վերցնենք կամ 100 միլիոն վերցնենք, մարենք, մնացածը նետենք ավելի հեռու։ Դա կախված է 500 միլիոն, ես ասացի։ 500 միլիոն դա կախված է, գիտեք, կախված է նրանից, թե ինչպեսին կլինի շուկայական իրավիճակը։ Ես կարծում եմ այս պահին մենք խոսենք 20 թվականի մարման մասին, դա ճիշտ չէ։ Մենք ուղղակի դա մենք կամփոփենք անպայման մեր միջնաժամկետ ծախսերի ծրագրում, կներկայացնենք, որ 18-ից 20 թվականների մենք ինչպեսի սցենար ենք նախատեսում, դեռևս աշխատանքները գնում ենք, մենք բազմաթիվ իտերացիաներ ենք անում, որ որն է ամենալավագույն տարբերակը, բայց ես նորից եմ ասում, միջազգային ֆինանսական շուկաները ծնվում են նաև տարբեր ինֆորմացիան։ Ձեզ օրինակ բերենք, երբ որ Տրամպը ընտրվեց, ոչ մեկ չէր ակնկալում, որ եթե Տրամպը կընտրվի, ինչպես կարձականքեն նա շուկաները, որովհետև եթե Քլինտոնը ընտրվեր, ես վստահ եմ, որ շուկաները այդպես չէին արձագանքի, որովհետև Տրամպի ծրագիրը, տնտեսական ծրագիրը, իհարկե տարբերվում էր Քլինտոնի ծրագրից։ Հիմա այդպիսի իրավիճակներ կարող են ապագայում ևս հայտնվել։ Մենք պետք է մեզ համար ընտրենք ամենանախապատվելի, ամենաընդունելի կետը, որի դեպքում մենք կարող ենք կնհանգի շարունակել պարտքանը։ Որևիցե խնդիր ես չեմ տեսնում։ Ընդ որում ես ձեզ ասեմ, Հայաստանը կորոշի այլևս պարտքի չմտնակել, նման դա բարդ է։ Այդ դեպքում դա այդպիսի բան բարդ է, նույնը ոնց որ ասենք Միացյալ Նահանգները արդ, որը որ սկսել է պարտ գեներացիան դեռևս հազարամյակներ առաջ, ասենք 1800-ական թվականներից է դեռևս սկսել պարտ վերցնել։ Նույն հարցը կարծում եմ տեղին չէ, որ ասենք արդյոք Միացյալ Նահանգներ, որը որ այսօր պարտքը նույնիսկ հնայի 100%-ը անցնում է, նույն 140%-ի շրջանակներում է Միացյալ Նահանգների պարտքը հնա ցուցանիշը, դա ճիշտ է, որ դա ամբողջությամբ պետք է բարձրանա։ Գիտեք ինչ է, եթե մենք կլինենք կհասնենք մի իրավիճակի, երբ որ մեր ընթացիկ հաշվի պակասուրտը կդառնա հավելուրդային, մեր դիֆիցիտը կդառնա հավելուրդային պետական բյուջեի, այդ դեպքում ակնհայտ է, որ մենք ոչ թե կդառնանք կապիտալ ներմուծող կամ պարտքներ վերցնող, այլ կլինենք կապիտալ արտանող, բայց որպեսզի մենք այդպեսին լինենք, մեր մեկ շնչին բաժանակոնը խնան պետք է շատ ավելի բարձր լինի, եւ մեր պահանջները այդ խնայողությունների պետք է շատ ավելի ցածր լինի, քան թե Ներդնացնում եմ, հաստատի հիմա չեք աշխատելու Սերժ Սարգսյանի համար ընտրություններին։ Դուք ինչ հետաքրքիր հարց եք արել, դուք դեռ թողած հարցը բանակ չեք ասիական։ Ես աշխատելու եմ, եթե հանրություն, եթե մեր կուսակցությունը կգտնի նպատակահարմար, որ ես պետք է դադարեցնեմ միաժամանակ իմ գործունեությունը, այո, եթե պետք է անցնեմ կուսակցական գործողություն, դա կանեմ, եւ դա լինելու է հրապարակային։ Վստահ եմ, որ դուք դրա մասին կիմանաք։ Ոչ, դուք կարող եք գաք տեսնել, եւ մենք միջև 3 եսի աշխատանքային սենյակը լքել եմ 3-ին ժամը 11-ին։ Ոչ, չի դեպքում կանթամ, եթե չեք զբաղվել։ Որովհետեւ ՀՀԿ-ն քաղաքական, որովհետեւ ՀՀԿ-ն քաղաքական պատասխանատվություն է ստանձնել կառավարելու այս երկիրը։ Աշխատանքով այն աշխատանքով, որը որ մենք իրականացել ենք, որից մեկը ես օրինակ այսօր զեկուցեցի գնումների մասին օրենքից բխող 168 են որոշման կարգում փոփոխություններն են։ Դրանք բարքի վերաբերյալ չեք սպասում, այլ եթե գալիս հաշվում է պիկային ժամանակ եւ դրանք վերաճնշումներ։ Այս պայի դրությամ տեսեք, դրանային նկատում վերաճնշումներ, դրանային վերաճնշումներ այս պայի նույնիսկ չկա, որովհետև մեզ մոտ բավականին եղել է մեծ ճշգրտում ընթացիկ հաշվի պակասորդի։ Մենք եթե նայենք դինամիկայով, մեզ մոտ 8% ընթացիկ հաշիվ հնարացուցանիշը, այսօր նվազել է մինչև 2.8%-ը զգանատականի 2016 թվականի վերջում ենք դառնալու։ Դա բնականաբար նշանակում է, որ մեր ներմուծումը, երբ որ կրճատվում է, պահանջը արտադրության նկատմամբ դրա հետ մեկտեղ կրճատվում է։ Հիմա պարտքի մասով, երբ որ սկսենք դոլար հավաքել շուկայից եւ պարտք վճարել մեծ կամ։ Գիտեք, երբ որ դոլար եք նա, չէ՞ որ ասենք այդ շուկան սնվում է նաեւ այլ աղբյուրներից, այդ շուկան սնվում է նաեւ տրանսֆերներից, այդ շուկան սնվում է նաեւ արտահանումից, եթե արտահանումը տաճում է, դա նշանակում է նաեւ ավելանում է առաջարկը դոլարի, եթե դու նոր պարտք ես վերցնում, բնականաբար նաեւ այդտեղ նոր արտադրույթ է մեկնանում, եւ հակառակը, եթե դու պարտք ես մարում, պահանջը ներկայացում դոլարի նկատմամբ, որպեսզի գումարը վերցնես եւ դուրս վճարումներ կատարես, նաեւ ներմուծման դեպքում է։ Այս դեպքում պետք է համակարգված նայեք, որպեսզի այդ ամբողջը համակարգված նայեք, լավագույնն այսպես ասած որպես բուտմատիկան վերցված ինդիկատորը, դա անցնելիք հաշիվ պակասորդ հնան է, եւ ընդ որում ոչ թե կետային պետք է նայեք, այլ դինամիկան։ Իսկ դանդ դինամիկան մեզ մոտ եղել է էական ճշգրտում, էական նվազում, ես նշեցի 8%-ից մենք տարիների ընթացքում միջել ենք մինչև 2.8%։
ընդունված կանոն է, որ մեր նման երկրներում հավասարակշիռ դիրքը 4-5% է, նույնիսկ մենք դրանից է ցածր ենք, այսինքն այդ պայմաններում ես չեմ կարծում, որ նույնիսկ դուք էլ ինքներդ էլ կզգաք, որ դրանի նկատմամբ քիական ճնշումներ չկան։ Պետական պարտատոմսեր պատրաստում եք թողարկել, որտեղ մամուլը։ Դա պարտայ է, դա մշտապես պետական պարտատոմսերի քվարկման մասը։ 300 մամուլի ոչ, 300 միլիոն դոլարի։ Այս պահին մենք այն նմանատիպ սցենար չունենք, որպեսզի 300 միլիոն, ես ճիշտ հասկացա, դուքի նկատի ունեք արտաքին շուկայում պետական պարտոցի թողարկումը չունենք այդտեղից։ Բայց նորից եմ ասում, մենք մշտապես շատ ագրեսիվ ենք լինելու, մեր գործընկերների հետ լինելու ենք ռոշոուներում, եւ դա ընդունված կանոն է, որ պետք է դու արտաքին ներդրողներին մշտապես վստահեցնես, որ քո քաղաքականությունը ինչ որ կատարել ես, դա ճիշտ է, ճիշտությամբ է շարժվում, որպեսզի երբ որ պատեհ պահը լինի եւ դու մտնես կապիտալի շուկա, լավագույն գնով կարողանաս քո պարտքը թողարկես։ Շնորհակալ եմ։